Երկչուհի Սիլվա Հակոբյանը այն հայտնիներից է, ով մեծ սեր է վայելում հանրության շրջանում, նրան սիրում են և հետևում նրա գործունեությանը։ Նրա ցանկացած հրապարակում հետաքրքրություն է առաջացնում հետևորդների շրջանում։ Այս անգամ Սիլվան հուզիչ հրապարակում է արել ներկայացնելով իր սանիկներին, ովքեր պատրաստվում են բալիկ ունենալ։ «Իմ սանիկները շուտով ծնողներ կդառնան։ Շնորհավորում եմ, սիրելիներս», հրապարակման եկից գրել էր Սիլվան։ Նշենք, որ օրեր առաջ էլ Սիլվա Հակոբյանը կրկին հուզիչ հրապարակում էր արել, ներկայացնելով իր հարազատներին, ովքեր 8 տարվա սպասումից հետո ծնողներ են դառնալու, զույգը աղջիկ է ունենալու։ «Շնորհավորում եմ, իմ սիրելիներ», գրել էր Սիլվան այս հրապարակման եկից։ Star News-ը ձեզ է ներկայացնում այդ հոլովակները և ոչ միայն։First things first, I'ma say all the words inside my head. I'm fired and I'm tired of the way that things have been, no. Ooh. The way that things have been, no. Ooh, ooh. Pay. Happy mama, happy mama, yeah. Ay, yeah, hey. Pay. Happy mama, happy mama, yeah. Pain, let the bullets fly, let them rain. My life, my love, my drive, it came from pain. Happy mama, happy mama, yeah. I this in Texas, who? And on hold them, hey. Foliar cars down, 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 down. So pack your Lexus, who? And throw your keys up, hey. Stick around, round, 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 round. Այդ ինչքանը? Ամենամեծ, ամենամեծ չափը, ամենաչամ, ամպի, ամպի չափը, բա պապային, պապային ամպի չափ, բոլորիս ամպի չափ սիրում ես, հա, բա սարային, սարային, այսքան ամպի չափ փոքր, տես, տես, քունկա, տես, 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 քունկա չմր, չպրտում ես, պրտում ես, պրտում ես, Makepa, makepa, makepa. Ooh, makepa. Ana esten tayo. Ooh, uzmas uzish patmas patman. Hmm. Uketa tuti sovora duche. Papa kachin sov. Dukchek sovora tsnen. Yesen sovora tsnen. Mhm. Давай. Պատմությունը փոխվել է բատիկի համար, որն է բնած է միս ու կապուր, սմացուն ու քաշնաքետ, որն է նարինջը կլորվեց, ընգել է խողի մեջ, խաղողը փրված է, իսկ մարդերը հայրություն են, բաժակները մարդ են, որ բաժակները մարդ են, որն է մեր բաժակների գրություններն են, համակարգին քնելու բաներն են, համակարգին պահարաններն են, իսկ մայրիկը ջերմացնում է բոլորին, ջերմացնում է բոլորին, քնում են, քարտնանում են, բոլոր երազները տանում են բալիկները, մամաները։ Ապրես։ Վեզում բրաստետ, վեզում բրաստետ, ասկամեց բրաստետերն ենք սարկում, աղջկանք սինց տնում ենք, կանդում ենք, հետ ու տենց բրաստետներ եմ անում ես, տնում ստե շարում եմ, հինց գասի կամենար ես շարում եմ ես բաները։ Եվ ինչ արժե? 6000 6000 Այդ կան թանք, կներեք, բայց շատ թանք ա։
Արդեն դարձել է 6։ Արդեն 6 նշանակել են։ 6 ուզում եք, թե չէ։ Լավ, տվեք։ Օքեյ, դու դեր։ Ահա։ Այս բլաստետ սարքի միա ձեր տին դնեմ, հա։ Նա ինձ։ Հա, օքեյ։ Աննեք։ Շնորհակալություն։ Էլա ջան, որ զանգեցիր, հա, չգիտես թույլ։ Հա, հեսա կգայ։ Հա։ Մտածնես մագնիսը կրկրվեր։ Այնքան մեծ անկազներ ունես, այնքան մեծ բեզա ունես, այնքան մեծ աչքեր ունես։ Ամեն տատիկ, ամեն թոդիկ բացի սովածրել են դերը։ Մաման գնում է կանգանակներ դերանում։ Ինչո՞մեկին վեցնում է տալիս է։ Կամիր գխակին։ Աս մենք տանը, տատիկ, ես համած համածին եմ։ Այլ կամիր գխակին, կես կուտ եմ։ Իսկ այլ է տուրը ծեծում է։ Ես հիան չէ բաչում տուրը։ Մարում եմ մաս։ Աչ։ Մաստականում է։ Աս մենք տարակը տատիկին չես իմ համարեմ։ Մամա շուրա տունակո առաջին հերու տեղ գիտես սուսում գիտե մամա ես ժամացեմ քեզ գիտե ուրեն ես մենք ուտո սարե Չին մերնեմ մի տարի я չեմ տեսել տեսնողի յար հաչին մերնեմ Քիթիկը շատ դժտոր վերան ասաց ինչու ես հուր Քիթիկն ասաց ինչքան մնանք թե դու թե ես մենակ այսպես Աչիկները երկու հատ են, ականջները երկու հատ են, երկու հատ են ձեռքը, ոտքը, իր զույգն ու մի ամեն մեկը։ Ես ու դու ենք մենակ այսպես։ Մի հատ դու ես, մի հատ էլ ես։ Արի մենք էլ ընկերանանք, էլ չմնանք այսպես մենակ։ Իրարու հետ դառնանք երկու, պաշտպան կանգնենք մեկս մեկու։ Ես ամենքի դեմ սիրտս բացեցի չունեցա կյանքում եւ ոչ մի գաղտնիք ամենքի խոսքին